Դեռևս 2008-ից գործող մաքսային հայտարարագրերի էլեկտրոնային համակարգում պարբերաբար ավելացվում են էլեկտրոնային նոր տարրեր, աստիճանաբար դուրս մղելով թղթային գործառույթները։ Արդյունքում մեծանում է մաքսային հսկողության արդյունավետությունը, մասնագետներն են ասում։ Այն տնտեսվաղները, որոնք աշխատում են էլեկտրոնային միջավայրում, աշխատում են թափանցիկ պեկի համար, նաև օգտվում են մի շարք արտոնություններից պեկի կողմից տրամադրվող։ Մաքսային ձևակերպումների գործընթացի պարզեցման հերթական քայլը մաքսային քարտերի էլեկտրոնային վարումն է և հայտարարագրերի էլեկտրոնային բացթողումը մեկ միասնական համակարգի միջոցով։ Քարտերի վարման էլեկտրոնային ենթահամակարգը համախմբում է մաքսային վճարումների մի շարք գործողություններ, որոնք տնտեսվարողը նախկինում պետք է իրականացներ մաքսատներում աշխատակիցների միջոցով, իսկ այժմ կարող է ինքնուրույն իր գրասենյակից կատարել։ Եթե ասենք, թե փոխանցվելա ոչ ճիշտ հաշվի համարի վրա, առանց քաշքշուկների մենք կարող ենք շատ հեշտ այդ փոխել ճիշտ հաշվի համարի վրա, շատ հեշտ կարող է ընկերությունը տեսնել իր հաշվետվությունները ամսվա ընթացքում ինչքան է ինքը որտեղ փոխանցել։ Մաքսային հայտարարագրերի էլեկտրոնային բացթողման համակարգ հնարավորություն է տալիս անցյալ տարվանից ՊԵԿ-ի կողմից ներդրված էլեկտրոնային վճարման համակարգից օգտվող տնտեսվարողներին էլեկտրոնային եղանակով իրականացնել մաքսային ձևակերպումների ամբողջ ընթացքը։ Հաջորդ նոր արարությունը համակարգում կլինի մաքսային հայտարարագրի լրացման ընթացքում իրական ժամանակում կամերա ստուգումների կիրառումը, ինչը թույլ կտա մինչև հայտարարագրի ներկայացնելը մաքսային մարմիններին իրազեկվել սխալ լրացված տվյալների մասին։ Մարգարիտ Սարգսյան, Հարություն Տովանյան, Դրաբեր։